Հարգելի գործընկերներ, շնորհակալություն եմ հայտնում մեր հրավերը ընդունելու և այս կարևոր հանդիպմանը մասնակցելու համար։ Ուզում եմ պարզաբանել առողջապահության ոլորտում նոր կառավարության և հատկապես առողջապահության նախարարության և անձամբ իմ որդեգրած սկզբունքները պետական միջոցների ծախսման տեսանկյունից։ Դրանք գուցե փոքրինչ ցավոտ թվան, բայց հենց դրանք են ենթադրում համակարգի առողջացում և բարեփոխում։ Բոլորս ենք հասկանում, որ չեն կարող այլևս առաջ գնալ նախկինում եղած արատավոր երևույթներով, սկսած պետպատվերով տրամադրվող գումարների հավելագրումներից և վերջացրած դրանց վատնումով։ Վերջին 5 ամիսների մեր կողմից իրականացված քայլերը միտված են եղել հենց նման երևույթների բացառմանը և այսուհետևս այդպես է լինելու, և եթե նկատել եք, չեն լինելու բուժհաստատություններ, որոնք այս կամ այն կերպ արտոնյալ կարգավիճակում են լինելու նախարարության և կառավարության առջև։ Պետք է մեկ ընդմիշտ ֆիքսենք, որ հարկատուների վճարումներից գոյացած պետական բյուջեի միջոցները չպետք է գողացվեն կամ վատնվեն անկախ դրանց համար պատասխանատու անձանց այս պահի կարգավիճակից, նախկին կարգավիճակից, սեփականության ձևից, անկախ դրանք պետական են, թե սեփական։ Եվ սա պետք է լինի աքսիոմա, ինչպես ամբողջ քաղաքակիրթ աշխարհում, հարկատուների վճարած միջոցները դրանք սուրբ միջոցներ են ճակերտներով։ Եվ դրանց նկատմամբ ոտնձգությունները աշխարհում ու նաև Հայաստանում այսուհետ այդպես կլինի, լինելու են ամենածանր հանցագործություններից, սա սպառնալիք չէ, պարզապես սկզբունքի որդեգրում է։ Ինչպես տեղյակ եք, շատ բուժհաստատություններում հենց այս պահին իրականացվում են ուսումնասիրություններ, որոշակի խախտումների մասով արդեն ինֆորմացիա ցանգվածային լրատվական միջոցներին տրվել է, որոշների մասով չի տրվել, բայց կտրվի, որոշների մասով կան հարուցված քրեական գործեր և իրավական գնահատականներ կտրվեն դրանց։ Սրա մասին մի քիչ ուզում եմ ասեմ, որ շատ շեշտել եմ, որ մեր նպատակը նման խախտումները հայտնաբերել և նրանց նման մարդկանց պատժելը չէ, մենք չենք ուզում ոչ մի ճաղերում հայտնված տնորեն կամ տնորենից ցածր որևէ անձ, դուք մեր կոլեգաներն եք, բայց եթե եղել են օրենքի հետ խնդիրներ, դրանք պետք է անպատասխան իրավական գնահատական ստանան, ասացի անկախ այդ անձանց անուն ազգանունից և այլ չափանիշներից։ Իհարկե, նման պահանջներ դնելով բոլորի առջև, մենք շատ լավ հասկանում ենք, որ այս պահին պետական բյուջեի միջոցները չեն բավարարում այն բոլոր երաշխիքները փակելուն, որը պետությունը իր առջև ստանձնել է այս պահին, բայց միևնույն ժամանակ ուզում եմ տեղեկացնել բոլորիդ, որ միտումները դրական են, այսինքն պետական բյուջեի միջոցներից առողջապահությանը հատկացվող մասը էականորեն 19 թվի համար է աճելու, և մեր գործունեության արդյունքում այդ աճը շարունակական է լինելու, այսինքն մեր ոլորտը ավելի կարևորվելու է, չասեմ, ի տարբերություն նախկինի կամ ի տարբերություն այլ ոլորտների, այլ ընդհանրապես ասեմ, որ ոլորտը կարևորվելու է նաև մեր աշխատանքի ու հուսով եմ նաև ձեր աշխատանքի շնորհիվ, որպեսզի մենք կարողանանք ցույց տալ կառավարությանը, պետությանը, որ ոլորտը աշխատում է և ակնկալում ենք հավելյալ միջոցներ, որոնք որ պետք է տրվեն։ Մյուս տարվա համար ունենալու ենք մոտ 10.5 միլիարդ դրամի աճ, ինչը կարելի ասել, որ վերջի տարիների համար աննախադեպ է, ծավալով, թե տոկոսով։ Իհարկե 10.5 միլիարդը բաշխվելու է տարբեր բյուջետային ծրագրերի միջև, որոշ բյուջետային ծրագրեր ունենալու են էական աճ, որոշ բյուջետային ծրագրեր ունենալու են փոքր աճ, իսկ որոշ ծրագրեր ընդհանրապես աճ չեն ունենալու, որովհետև մենք համարում ենք, որ դրանք ավելի հարաբերականորեն լավ են ֆինանսավորվել մինչև այս էլ, քան այն մյուսները, որոնց վրա որ լինելու է աճը։ Ուրեմն հաջորդ խնդիրը, որ ուզում եմ ուշադրություն դարձնեմ, դա առողջապահական համակարգում եղած ստվերն է։ Շատերին կարող է թվալ, թե ստվերը հարկային մարմինների գործն է, ոչ թե առողջապահության, բայց ես կարծում եմ, որ դա նաև մեր գործն է։ Ու կարող եմ ասել, որ մեր գործունեության ու այս վերջի քաղաքական զարգացումների արդյունքում մենք արդեն ունենք դրական տեղաշարժ։ Առաջի կիսամյակի տվյալներով տնտեսական աճը մեր ոլորտի աննախադեպ է նորից եղել մոտ 30%։ Այսինքն ուսա բացատրվում է ոչ թե պարզապես 30% ավել դիմելիությամբ կամ 30% ավել ծառայություններ մատուցելով, այլ պարզապես
30%-ի առուծի բաժինը դա կեղտոտ փողի սպիտակեցումն է, երբ որ գումարները վերցվել են ոչ թե դրվել են ինչ-որ մեկի գրպանը, այլ մուծվել են դրամարկղեր։ Ու այս գործընթացը պետք է շարունակական լինի, ու մենք պետք է ունենանք, ասենց ասեմ, ստվերից զերծ առողջապահություն։ Չպետք է լինի որևէ ստվեր առողջապահությունում առանց որևէ նախապայմանի։ Մենք դրան պետք է հասնենք ձեր հետ միասին։ Պետությունը բացի կոչեր անելուց եւ այդ ստվերի վերացմանը դեմ ինչ-որ պատժիչ գործողություններ անելուց նաեւ մեխանիզմ է առաջարկելու այդ ստվերը, որ դուք եք շահագրգռված լինեք ստվերը վերացնելուն, դրա մասին ավելի շատ խոսայ իմ տեղակալ Արսեն Դավթյանը, բայց ես կարճ ասեմ, որ որոշ բյուջետային ծրագրերի մասով պետական պատվերի ֆինանսավորումը ուղիղ կապված է լինելու այդ հիմնարկների վճարովի ծառայությունների հետ։ Ավելին, մենք հիմա մտածում ենք պետական պատվերի պայմանագրերը կնքել ոչ թե 1 տարով, այլ եռամսյակային, որպեսզի ամեն եռամսյակ վերանայվի, թե դուք ինչքան վճարովի համամասնություն եք ունեցել պետ պատվերի հետ եւ առնվեն կոռեկցիաներ տարվա ընթացքում, ոչ թե տանք, ասենք, մի տարվա, հետո տարվա ընթացքում վերաբաշխումներ անենք։ Սա շատ կարևոր է նաև համակարգի նկատմամբ վստահությունը բարձրացնելու առումով, որովհետև հաճախ քաղաքացիները բողոքում են ոչ թե գումար վճարելու համար, այլ այդ վճարումները անկանոն ստվերային, այսպես կոչված սեղանի տակով կամ գրպաններ դնելու համար, եւ հակառակ ասում են, եթե լինի ֆիքսված գին, որը մենք կվճարենք ու ոչ մի բանի հետ այլևս գործենք ունենա, մենք այդքան է դժգոհ չեն լինի, կլինենք ավելի գոհ, ու մենք կարող ենք արձանագրել, որ կան հիմա Հայաստանում այս պահին էլ կան նման բուժհաստատություններ, որ չեմ ասի իսպար, բայց գրեթե չկա նման պրակտիկա եւ ամեն ինչ արվում է դրամարկղի միջոցով։ Ու նման բուժհաստատությունները, եթե նկատել եք, ունեն բավականին բարձր վարկանիշ ի տարբերություն մյուս բուժհաստատությունների, որտեղ որ լրիվ հակառակ պատկերն է գործում։ Նույնը վերաբերում է նաեւ մարզային բուժհաստատությունների։ Մենք ունենք մարզային բուժհաստատություններ, որտեղ վճարովի ծառայությունները 5% են, ունենք մարզային բուժհաստատություններ, որտեղ վճարովի ծառայությունները 35-40% են։ Ու դա բացարձակ այդ մարզի սոցիալական վիճակի շի, այլ ընդհանրապես այդ բուժհաստատության ղեկավարության մոտեցումից այդ հարցին։ Հաջորդ հարցը։ Ուրեմն մենք որպես համակարգի կառավարիչներ պետք է հասկանանք, որ մեր ծառայությունների վերջնական շահառուների գոհունակությունը ուղղակիորեն կապված է այդ ծառայությունները ուղղակիորեն մատուցողների գոհունակությունից։ Դրանք բժիշկներն են, բուժքույրերը եւ ընդհանրապես բժշկական ու այլ պերսոնալը։ Բազմիցս շեշտել եմ, հիմա էլ ասում եմ, չի կարող բժիշկը, բուժքույրը կամ այլ բուժաշխատող մատուցել որակյալ ծառայություններ, եթե ինքը անձամբ ունի իր կյանքի որակը ապահովելու խնդիր։ Սա պետք է լինի մեր համար ուղենիշային, այսինքն մեր վերաբերմունքը մեր իսկ անձնակազմին պետք է բխի այդ սկզբունքից, եթե մենք ինքներս մեր բուժաշխատողներին լավ չենք վերաբերվում, ոչ մի կերպ չեն կարող ակնկալել, որ իրենք լավ են վերաբերվելու հիվանդներին, պացիենտներին, եւ այդ վերաբերվելը միայն պարզապես խոսքերի ձևով վերաբերվելը չի, այլև նաեւ նրանց փոխհատուցումն է։ Այդ մասով մենք ինչ ենք անում ու ինչ ենք ակնկալում ձեզնից։ Գիտեք, որ արդեն առաջնային օղակում աշխատավարձերի բարձրացումը եղել, մյուս տարի է կլինի ստացիոնար օղակում, մենք կանոնակարգել ենք պետ պատվերի վճարումներից բժիշկներին տրվող տոկոսները, ես գիտեմ, որ կա դրա մասով դժգոհություն շատ տնօրենների մոտ, բայց ես օրինակ համարում եմ, որ ավելի լավ է բուժ հիմնարկը աշխատի առանց շահույթի, զրոյական շահույթով, բայց ունենա գոհ բժշկական անձնակազմ, որը ի վերջո վերածվում է գոհ պացիենտների եւ ընդհանրապես համակարգի նկատմամբ վստահությունը ավելանում է։ Ես կոչ եմ անում նաեւ ձեր վճարովի ծառայությունների մասով այդ սկզբունքը որդեգրել։ Ես գիտեմ, որ այո, օրինակ պետական պատվերի գումարները մի կերպ են բավարարում այդ ծախսերի փոխհատուցմանը, բայց ես արդեն ասացի, որ այդ հարցը լուծվելու է պետական բյուջեի միջոցների աճին զուգընթաց, ինչպես նաև նոր ֆինանսավորման մեխանիզմների ներդրմանը զուգընթաց։ Այնպես որ
Ձեզնից ակնկալում եմ, որ նման կեր կվերաբերվեք բժշկական անձնակազմին և ձեզնից յուրաքանչյուր ավելի լավ գիտիդավոնց անել իր հիմնարկում։ Մենք չենք ուզում ամեն ինչ ձեր փոխարեն որոշենք ու լուծենք տեղերում, մենք այսպես ասած հղում ենք կատարում ձեր ողջամտությանը և պրոֆեսիոնալիզմին, համարելով, որ դուք ինքներդ դա, եթե համարեք այդ սկզբունքը լեգիտիմ, ինքներդ կարող եք տեղում այդ հարցերը լուծել։ Ինչու ոչ, ես համարում եմ, որ նաև եթե բժշկական հիմնարկները վճարովի ծառայություններ են մատուցում, այդ վճարովի ծառայությունները ինչ-որ չափով պետք է նաև կոմպենսացնեն այն ծառայությունների համար, որոնցով որ ֆինանսավորվում եք, դա այսպես ասած մի հանրային պայմանագիր լինի, քանի որ բուժ հիմնարկները ի վերջո գործում են Հայաստանի Հանրապետության տարածքում ու Հայաստանի Հանրապետության համար, այդ սկզբունքը պետք է հաշվի առնեն։ Մի կարևոր խնդրի վրա եմ ուզում կանգ առնել, մեր երկիրը այս պահին գտնվում է դրական փոփոխությունների մի հորձանուտի մեջ, որոնց առաջին փուլը շուտով հանգուցալուծում կստանա արտահերթ խորհրդարանական ընտրությունների միջոցով, որի արդյունքում մենք ունենանք խորհրդարան, որը կներկայացնի քաղաքական ուժերի հանրային վստահության իսկական ներկապնակը։ Ընտրությունները դե յուրե կհաստատեն այն ստատուս քվոն, որը այս պահին դե ֆակտո գոյություն ունի, ինչը թույլ կտա ավելի լայն թափով կերտել մեր երազանքների երկիրը, ինչքանը որ դա ամպա գորգոր թվա, բայց եթե մենք չունենանք երազանքներ, մենք ոչինչի չենք կարող հասնել, այդ թվում նաև հասանելի ու որակյալ առողջապահության մասով։ Ու դուք դա կտեսնեք արդեն նոր խորհրդարանի առաջին իսկ նստաշրջանների ժամանակ, երբ որ մենք հանդես կգանք բազմաթիվ օրենսդրական նախաձեռնություններով, որոնք պետք է փոխեն մեր համակարգը դեպի ավելի դրական։ Եվ ես հույս ունեմ, որ մենք բոլորս մեր տեղում պետք է մասնակցենք այդ նոր երկիրը փոփոխող դրական քաղաքականությանը։ Ու վերջում, մենք բաց ենք լսելու և ընդառաջ գնալու ձեր բարձրացած բոլոր խնդիրներին։ Մենք համարում ենք, որ մենք մենակ ենք առանց ձեզ և ակնկալում ենք թե ձեր կողմից առողջ քննադատություն, թե ձեր կողմից առողջ գաղափարներ, որոնք կիրագործվեն պրակտիկայում, թե ձեր հետ աշխատանք մեր երկրի առողջապահությունը բարձրացնելու ուղղությամբ։ Այսքանը, շնորհակալություն։